Vitamin Production'ı nerkeet sunumu. Mi varken, yes uremet uyuz et a jogovurt. Ka! Ես հաճախ պատկերացնում եմ, թե ինչպիսին կլիներ իմ թաղման արարողությունը։ Այդ ցանկությունը հետաքրքիր կոմոդ առաջացավ 2015-ին, այդ 8 ամիս որ աշխատեցինք միասին։ Բայց անջելոն ջուրի հիմա սենց է այնտեղ, հա՞։ Ես մի անգամ լուծողական եմ լցրել պատգամավորներից մեկի թեյի մեջ։ Ինձ ասեմ, նախ շնորհակալություն։ Այ դրա համար չեմ սիրում ստեղ պատմություններ պատմել։ Այնքան եմ փրկտում, այնքան բանա դուս գալի ջերի երես։ Այ մարդից էլ բան մի հայ։ Կանգնացրեց քեզ հետո։ Այո, խախտումը նկատեց, կանգնացրեց։ Մի անգամ ճանաչեց։ Ես ասմունք, հա։ Ինձ ճանաչեց։ Դե նոր մի քիչ առաջ մահկություն չունեի, լոգարան չունեի, ոչ մի չունեի։ Լոգարանի բանը Արա ջան, դա հումոր է, դու դա երբեք չես ասում։ Ինքը Արտուրն է, նա իմ ուսանողներից է, ես ու ինքը հաճախ կանացի պարկին դնում ու զրուցում ենք։ Այ Արսինե, ինքի չա մնում Շփոթ շնթի եթերում։